Լուրջ լրատվական ծրագիրն է եթերում, բարև ձեզ։ Սյունիքի սահմանախախտման վերաբերյալ դեպքերը դեռևս չեն հանգուցալուծվել։ Անկարող իշխանությունները ընտրել են ռազմատենչ թշնամու հետ բանակցային ուղին։ Ռազմական փորձագետ Կարեն Վրդանեսյանի կարծիքով կոշտ պատասխանի բացակայության դեպքում նման իրավիճակներ հաճախակի են լինելու։ Մայիսի 12-ից ադրբեջանական զինուժի մի խումբ խախտելով պետական սահմանը մտել է Հայաստանի տարածք եւ դեռևս մնում է տեղում։ Պաշտպանության նախարարությունը հանդես է եկել ոչինչ չասող հերթական հայտարարությամբ։ Մայիսի 12-ին եւ 13-ին Ադրբեջանի զինված ուժերի կողմից Սյունիքի եւ Գեղարքունիքի մարզերի սահմանային որոշ հատվածներում իրականացված սադրանքներից հետո ստեղծված իրադրությունը մայիսի 19-ի առավոտյան դրությամբ էական փոփոխություններ չի կրել։ Սադրանքի իրականացման բոլոր ուղղություններում թե տարածքները, թե ադրբեջանցի զինվորականները եւ թե նրանց ապահովման հնարավոր ուղիները շարունակում են գտնվել հայկական ուժերի լիարժեք վերահսկողության տակ։ Ավելին, նախորդ երկու օրերին Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հավելյալ ստորաբաժանումներ են բացազատվել տեղանքում, իսպառ զրկելով ադրբեջանցիներին նույնիսկ տեսականորեն որևէ գործողություն իրականացնելու հնարավորությունից, որպես իրադրության իրենց համար խելամիտ լուծում թողնելով բացառապես վերադարձը ելման դիրքեր։ Այդուհանդերձ խնդրի խաղաղ կարգավորման շուրջ բանակցությունները դեռևս ընթացքի մեջ են։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը լիահույս է, որ դրանք կտան ցանկալի արդյունք եւ ստեղծված իրադրությունը կհանգուցալուծվի խաղաղ ճանապարհով։ Միևնույն ժամանակ, ինչպես արդեն հայտարարվել է, ողջամիտ ժամկետներում լուծման բացակայության դեպքում Հայաստանի Հանրապետության զինված ուժերը իրավունք են վերապահում խնդիրը կարգավորել այլ, այդ թվում նաեւ ուժային տարբերակով։ Այնուհետև խորհրդարանում պաշտպանության փոխնախարար Արման Սարգսյանը հրաժարվեց պատասխանել սահմանային իրավիճակի վերաբերյալ լրագրողների հարցերին, անտեսելով տեղեկատվություն ստանալու մարդկանց իրավունքը։ Կխնդրեմ հետևեք պաշտպանության նախարարության տարածած հաղորդագրություններին եւ պաշտոնական լրահոսին։ Իմ դիտարկմամբ օրական պարտադիր կերպով պաշտպանության նախարարությունը ներկայացնում է իրավիճակը եւ կխնդրեմ այդ հարցով բավարարվել դրան։ Միջազգային ասպարեզում այս հարցով զբաղվողները բոլորը շեշտել են անթույլատրելիությունը ռազմական ճանապարհի։ Այս իրավիճակում կկարողանան արդյոք Հայաստանի ներկա ծայրահեղ մեղմ ասած, անկարող իշխանությունները, ես խիստ կասկածում եմ։ Այնպես որ պաշտպանության նախարարության այս հայտարարությունը չեմ կարծում ինչ-որ շատ լուրջ հետևանքներ ունենա։ Կարեն Վրդանեսյանի խոսքով Ադրբեջանը պաշտոնական մակարդակով հայտարարել էր, որ չի թողնելու Հայաստանին վերականգնել իր ռազմական եւ քաղաքական ռեսուրսները եւ ներկա գործողություններն այդ ծրագրի իրականացման կոնկրետ դրսեւորումներ են։ Ըստ նրա, Ադրբեջանը օգտվում է Հայաստանի իշխանությունների թուլությունից եւ սահմանային փոքր միջադեպերից հետո անցում է կատարում սահմանի խախտման։ Պատճառը հստակ է։ Ադրբեջանի զորքերը այս կետերում առաջ գալով մինչ այդ օրինակ վերահսկողության տակ էին առել Հայաստան-Իրան միջպետական ճանապարհը եւ Կապան քաղաքը, հիմա ըստ էության փորձում են որոշակի վերահսկողություն հաստատել Գորիսի վրա։ Գեղարքունիքի մարզում փորձում են մոտենալ ու վերահսկողություն հաստատել Քարվաճար տանող ճանապարհի վրա, որ տեսականորեն մի գեղեցիկ օր գուցե Հայաստանը փորձի ինչ-որ բան անել, իրենք հենց հիմա, հենց այս պահին այդ հնարավորությունից մեզ զրկում են։ Հենց սահմանին մոտենալու դեպքում, ասում է փորձագետը, հայկական կողմը պետք է իսկույն միջոցառումներ ձեռնարկեր սահմանախախտում թույլ չտալու համար, որպեսզի բանը չհասներ բախման։ Շանսերը բաց թողնելուց հետո ղեկավարությունը ընտրեց բանակցելու սկզբունքը։ Հայկական կողմը այդ բանակցային թեմայի այդ խաբեությանը մասնակցելով հնարավորություն տվեց Ադրբեջանին ամրանալ այդ դիրքերում ու կտրուկ դժվարացնել մեր գործը, եթե ինչ-որ պահի որոշում կայացվի ռազմական ինչ-որ քայլերի դիմել։ Եթե սկսեն ռազմական գործողություններ, նախ ես չգիտեմ դա արդեն ինչով կավարտվի, որովհետև Ադրբեջանը այս ամբողջ օրերին ոչ թե խոսել է, այլ անընդհատ նոր ուժեր է բերել այդ հատված
իր կողմից թե զինտեխնիկա, թե զինվորականներ եւ այլն, այսինքն այդտեղ արդեն ունեն մեծ թվով ռեզերվներ եւ այդտեղ բախումը կարող է արդեն շատ լուրջ բան դառնալ։ Տեղյակ պահելով միջազգային հանրությանը եւ ընտրելով բանակցության ճանապարհը հայկական կողմը հայտնվեց փակուղում, իսկ սահմանազատման արագ իրականացման դեպքում Հայաստանը ոչինչ չի շահի։ Հաշվի առնելով ներկա իշխանությունների զրոյական դիմադրությունը Ադրբեջանի պահանջներին, ըստ էության այդ սահմանազատման դելիմիտացիայով, դեմարկացիայով մի հատ իրավիճակի կգանք, որ Ադրբեջանը ինչի վրա մատը դրեց, հայտարարելու է, որ դա Իրանն է։ Նոյեմբերի 10-ի հայտարարությունից հետո փորձագետները բազմիցս զգուշացրել են, թե ինչ տեղի կունենա, ինչ իրականում տեղի է ունենում ներկայումս։ Չի կարելի ասել, թե իշխանությունները չգիտեին, որ այսպես կլինի։ Բազմիցս դա զգուշացվել է, ես համոզված եմ նաև իշխանության ներսում եղել են զգուշացնողներ, բայց երկրի բոլոր ռեսուրսները ուղղվել են Նիկոլ Փաշինյանի անձնական իշխանությունը ամրապնդելու վրա, որևէ այլ գործ անվտանգային ոլորտում, պաշտպանության ոլորտում եւ այլն չի արվել։ Եթե հակառակորդը կոշտ պատասխան չստանա, նման իրավիճակներ հաճախակի են լինելու։ Ելքը ըստ փորձագետի այն է, որ շատ արագ պետք է վերականգնել ռազմական պոտենցիալը, որպեսզի թշնամին հաշվի նստի այդ իրողության հետ, ինչը ներկա իշխանությունները ի վիճակի չեն իրականացնել։ Տաթև-Կապան այլընտրանքային ճանապարհի ռազմավարական նշանակության մասին մի քանի օր է կրկին ակտիվ խոսակցություններ են շրջանառվում։ Կառավարությունը խոստացել էր 2021 թվականին ավարտել ճանապարհի նախատեսված հատվածի նորոգումը, մինչ օրս սակայն այնտեղ բուն աշխատանքները չեն մեկնարկել։ Ճանապարհաշինական լայնածավալ աշխատանքներ կատարելու համար գլուխ գովող իշխանությունները պատերազմի ավարտից 6 ամիս անց դեռ չեն տվել ռազմավարական կարևորագույն նշանակության Տաթև-Կապան այլընտրանքային ճանապարհի անմխիթար վիճակում գտնվող 30 կիլոմետրից ավելի հատվածի շինարարության մեկնարկը։ Ինչպես հայտնի է, կապիտուլյացիայից հետո M2 մայրուղու Գորիս-Կապան ճանապարհի մի հատված ամբողջությամբ Ադրբեջանի վերահսկողության տակ է, իսկ մի մասն էլ անցնում է ադրբեջանական հենակետերի եւ դիտակետերի անմիջական մատույցներով։ Թշնամուն անցած հատվածի փակվելու հավանականության մասին մի քանի օր է տարատեսակ լուրեր են շրջանառվում։ Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանն էլ մայիսի 18-ին ֆեյսբուքյան գրառմամբ գուժել էր դեպքերի հնարավոր վատ զարգացումների մասին։ Մեր ունեցած տեղեկությունների համաձայն Ադրբեջանը Սև լճի շրջանում ոչ մի մետր չի նահանջել։ Պարզապես 250 հոգի էին, մնացել են 50-ը։ Բացի դրանից թուրքերը 10 օր ժամանակ են տվել մեզ եւ փակելու են Գորիս-Կապան ճանապարհի մեր մասը։ Կապիտուլյանտ Նիկոլի գործունեության պատճառով այդ ճանապարհի մի 15 կիլոմետրը ներկայումս անցնում է Ադրբեջանի տարածքով։ Այս նվերը Նիկոլը Ալիևին տվեց 2020-ի դեկտեմբերին ստորագրված ապօրինի արձանագրությամբ։ Սիրելի հայեր, Սյունեցիներ, Կապան գնացեք Հալիձոր Տաթև-Կապան ճանապարհով։ Գիտեմ այդ ճանապարհի կեսն ասֆալտապատ չէ, Նիկոլն ասֆալտ է փռում միայն Իջևանի ու Ենոքավանի կողմերը։ Գորիս կամ մայրաքաղաք հասնելու կենսական նշանակության այլընտրանքային ճանապարհի անմխիթար վիճակի մասին մեկ անգամ չէ, որ բարձրաձայնել ենք։ 4 ամիս առաջ էլ էինք անդրադարձել ճանապարհի շատ հատվածներում դժվար անցանելի լինելուն։ Ավելին, շեշտել էինք, որ նորոգման դեպքում այս ճանապարհը բեռնատար մեքենաների երթևեկության համար ընդհանրապես նպատակահարմար չէ։ Այստեղ նույնիսկ նոր ճանապարհ գցելու անհրաժեշտություն կա։ Ջրայրացու չկա, բայց չկա, մանավանդ են ատարի մեջ է, իշտում ես չես իմանում որտեղ ուշես։ Դեռևս հունվարին Սյունիքի մարզպետարանից տեղեկացրել էին, որ վերոնշյալ հատվածի նորոգման, բարեկարգման համար նախագծանախահաշվային աշխատանքներ են ընթանում։ Մինչ օրս, սակայն, այդ վայրը շինհրապարակի չի վերածվել։ Թեմային ֆեյսբուքյան գրառմամբ անդրադարձել է նաև Հենակետ վերլուծական կենտրոնի ղեկավար Տիգրան Աբրահամյանը։ Դեռ նախորդ տարի ստեղծված իրավիճակով պայմանավորված հիշվեց այլընտրանքային ճանապարհի մասին։ Տրվեցին խոստումներ, սակայն լուրջ աշխատանք դեռևս չի կատարվել եւ չնայած ճանապարհը երթևեկելի է ու մասնակի օգտագործվում է, սակայն նրա մի քանի տասնյակ կիլոմետրի հասնող հատվածը վերանորոգման, հիմնանորոգման խիստ կարիք ունի։ Միգուցե այն որևէ ծրագրով հաստատվել է, սակայն շատ վաղուց, որպես առաջնահերթություն, այդ աշխատանքները պետք է մեկնարկած լինեին։ Ստեղծված
արտադրությունը ճգնաժամային պայթյունավտանգ համարողները հետպատերազմական փուլում որևէ լուրջ քայլ չեն կատարել Հայաստանի անվտանգային համակարգի վերափոխման, ռազմավարական նշանակության, կոմունիկացիաների ստեղծման, արդիականացման ուղղությամբ, իսկ երկիրը շարունակում է ընթանալ առանց վարորդի եւ բավականին բարձր արագությամբ։ Տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունից էլ փորձեցինք տեղեկանալ աշխատանքների պլանավորման ընթացքի մասին։ Խոստացան որոշ մանրամասներ հաղորդել, բայց մինչ աշխատանքային օրվա ավարտ այդպես էլ ոչինչ չասացին։ Ինչ երաշխիք ունենք, որ թշնամին տարածաշրջանում լարվածության աճով պայմանավորված չի արգելի իր տարածքով անցնելը։ Ինչպես ենք կազմակերպելու ուղևորափոխադրումներն ու բեռնափոխադրումները մի ճանապարհով, որի օրեցօր ավելացող խոչընդոտները հաղթահարելը մեծ ջանքեր է պահանջում։ Գուցե պետք է առասպելական հավքի թե վառնենք ու թրջենք, մեր դրանը չոքած հարցեր, որոնց լուծման շուրջ կառավարությունը շտապ քայլեր ձեռնարկելու փոխարեն դեռ փիքր է անում։ Վերջին իրադարձությունների ֆոնին բարենպաստ վիճակում հայտնված Ադրբեջանը փորձում է պատառ տարածք պոկել Հայաստանից։ Այդ նպատակին հասնելու համար ի ցույց է դնում բազմաթիվ կեղծ ու անհայտ ծագման քարտեզներ։ Հայաստանի եւ Ադրբեջանի խորհրդային շրջանի իրական պատմությունն ու իրական քարտեզները տեսանյութում։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանների հարցը տասնամյակների պատմություն ունի։ 1918 թվականի մայիսի 26-ին, երբ փլուզվեց Անդրկովկասյան ժողովրդավարական դաշնային հանրապետությունը, իրար հետևից հռչակվեցին Վրաստանի, Ադրբեջանի եւ Հայաստանի հանրապետությունները։ Հենց այդ ժամանակ էլ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև առաջ եկան սահմանային խնդիրներ։ Այդ խնդիրներն արտաքուստ լուծվեցին այդ երեք հանրապետությունների խորհրդայնացման ժամանակ։ 1920 թվականին առաջինը խորհրդայնացվում է հենց Ադրբեջանը ապրիլի 28-ին։ Վերջինս Կարմիր բանակի հրամանատարության աջակցությամբ Հայաստանի հանրապետությունից պահանջում է Ղարաբաղից եւ Զանգեզուրից դուրս բերել զորքերը։ Խորհրդային Ադրբեջանն այնուհետև պահանջներ է ներկայացնում նաեւ Շարուր Ղարալագյազի գավառների նկատմամբ, Նախիջևանի, Օրդուբադի եւ Ջուլֆայի հետ միասին։ Նույն տարվա նոյեմբերի 29-ին խորհրդային կարգեր են հաստատվում նաեւ Հայաստանում, իսկ 1921 թվականի փետրվարի 25-ին Վրաստանում։ Թվում էր, թե խորհրդային կարգերի հաստատումից հետո երեք հանրապետությունների սահմանային տարաձայնությունները կպակասեն, սակայն տեղի ունեցավ հակառակը։ Պարզապես խորհրդային ղեկավարները դրանք փորձում էին լուծել խաղաղ ճանապարհներով։ 1929 թվական, 1969 թվական եւ 1970 թվական հրատարակվեցին քարտեզներ, որոնք վավերացրեցին խորհրդային Հայաստանի եւ խորհրդային Ադրբեջանի գերագույն խորհուրդների նախագահությունների քարտուղարները։ Քարտեզները կնքված են, ստորագրված, ունեն անհրաժեշտ բոլոր նշումները։ 44-օրյա պատերազմից հետո Ադրբեջանը հայտնվեց բարենպաստ վիճակում, այնքան բարենպաստ, որ Ադրբեջանի զինված ուժերը մայիսի 12-ի առավոտյան ներխուժեցին Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք, խորացան ու դիրքավորվեցին Սև լճի տարածքում։ Վկայակոչելով ինչ-որ անորոշ, անհայտ ծագման քարտեզներ, ադրբեջանցի զինվորները պնդում են, թե այդ տարածքները խորհրդային շրջանում պատկանել են Ադրբեջանին։ 1928 թվականի ԽՍՀՄ Կենտգորսկոմի հաստատմամբ հրատարակված ԽՍՀՄ ատլասից վերցրած այս քարտեզում հստակ կերպով երևում է, որ թե Ալ լճերի հատվածը, թե Սև լճի տարածքը եւ հարավում եւ հյուսիս-արևելքում ներառված են եղել ՀԽՍՀ տարածքում։ Ինչպես Սյունիքի Սև լճի հատվածում, նույն կերպ էլ Վարդենիսի սահմանամերձ մի քանի գյուղերում նույն հիմնավորմամբ ադրբեջանցի զինվորները առաջ են տվել իրենց դիրքերը։ Խորհրդային միությունը սահմանանշման ժամանակ կարևորում էր տնտեսական բաղադրիչը, օրինակ որպեսի ադրբեջանցի հոտաղն իր անասունը բարձրացնի լեռան գագաթը եւ կարողանա ջրով ապահովել, Սև լճից մի փոքր հատված տվել են ադրբեջանցիներին։ Այսինքն տարածքը հատկացրել են զուտ եղբայրական Ադրբեջանի ոչխարների ու կովերի ծարավը հագեցնելու համար։ Իհարկե այդ ժամանակ հայկական կողմն այդ աստիճանի հեռատեսություն չի ունեցել, լիովին հասկանալու համար, որ բարեկամական այդ ժեստը հետագայում թանկ է նստելու սերունդների վրա։ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովը Դուշանբեում հայտարարել է, որ իրավիճակի կարգավորման հարցում Ռուսաստանի Դաշնությունը հանդես է եկել հայ-ադրբեջանական սահմանների սահմանազատման եւ սահմանագծման հանձնաժողով ստեղծելու նախաձեռնությամբ։
Հայկական կողմը փաստացի չի ընդունել Լավրովի այս առաջարկը։ Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը հիմնավորել է նման քննարկումների համար պայմաններ կստեղծվեն այն դեպքում, երբ ադրբեջանցիները դուրս գան Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից։ Ռուսաստանի Դաշնությունը պատրաստակամություն է հայտնել աջակցել Երևանին եւ Բաքվին հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության շրջանակում։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը Դուշանբեում հայտարարել է, որ սահմանին իրավիճակի կարգավորման հարցում Ռուսաստանի Դաշնությունը հանդես է եկել հայ-ադրբեջանական սահմանների սահմանազատման եւ սահմանագծման հանձնաժողով ստեղծելու նախաձեռնությամբ։ Տաջիկստանի մայրաքաղաքում ընթացող ՀԱՊԿ անդամ երկրների արտգործնախարարների խորհրդի նիստում Լավրովն ասել է նաև, որ Ռուսաստանի Դաշնությունը դիտարկել է Հայաստանի Հանրապետության խնդրանքը։ Մենք երեք արդեն ոչ պաշտոնական ռեժիմով սկսել ենք ՀԱՊԿ արտգործնախարարների աշխատանքը, դիտարկել ենք մեր հայ գործընկերների խնդրանքը եւ քննարկել ենք Երևանի եւ Բաքվի միջև առկա իրավիճակը։ Կողմերի հետ նախնական պայմանավորվածության համաձայն Ռուսաստանի Դաշնությունը առաջարկել է սկզբում աջակցել սահմանազատման եւ սահմանագծման համար, հանդես գալով համատեղ հայ-ադրբեջանական հանձնաժողով ստեղծելու նախաձեռնությամբ, որին Ռուսաստանը կարող է մասնակցել որպես խորհրդատու, եթե կցանկանաք միջնորդ։ Հայկական կողմը փաստացի չի ընդունել Լավրովի այս առաջարկը։ Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը հիմնավորել է նման քննարկումների համար պայմաններ կստեղծվեն այն դեպքում, երբ ադրբեջանցիները դուրս գան Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից։ Նա նաև ընդգծել է, որ ադրբեջանական կողմի վերջին գործողություններն ակնհայտորեն միտված են Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների կողմից 2020 թվականի նոյեմբերի 9-ին եւ 2021 թվականի հունվարի 11-ին արված հայտարարություններով ստանձնած սեփական պարտավորությունները չկատարելուն։ Բարձր են գնահատում ռուսական կողմի ջանքերը ստեղծված իրավիճակի հանգուցալուծմանը նպաստելու ուղղությամբ, պատրաստակամություն հայտնելով շարունակել սերտ համագործակցությունը, միաժամանակ ընդգծում ենք, որ Հայաստանի համար տարածքային ամբողջականության լիարժեք պահպանումը քննարկման առարկա չի կարող լինել։ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանն այս համատեքստում Հայաստանի իշխանություններին զգուշացրել է, որ Ադրբեջանի հետ միայն սահմանազատումը առանց անվտանգության գոտի ստեղծելու ոչ միայն չի ապահովելու Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ու հատկապես Հայաստանի Հանրապետության սահմանային բնակիչների իրավունքները, այլ հակառակը դառնալու է նոր լարվածության պատճառ։ Այս մտավախության հիմնավորումն էլ հետևյալն է. Ադրբեջանը նոր լարվածության համար բազմաթիվ պայմաններ եւ հիմքեր է ստեղծել, սկսած հայատյացությունից, հայերին հոգեբանորեն ճնշելուց, ահաբեկելուց մինչև Հայաստանի Հանրապետության որոշ ճանապարհների ազատ տեղաշարժի սահմանափակում։ Սահմանազատումը կարող է տևել տարիներ, եթե ոչ տասնյակ տարիներ, այսինքն սահմանազատումը կարելի է իրականացնել անվտանգության գոտի ստեղծելուց հետո կամ առնվազն զուգահեռ։ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի ներսում ստեղծված իրադրության մասին խոսելիս ՀԱՊԿ գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասը հայտնել է, որ ՀԱՊԿ-ում ողջունում են Ռուսաստանի միջնորդությամբ հայկական եւ ադրբեջանական կողմերի միջև սկսված բանակցությունները եւ իր ձևակերպմամբ տարածքների վիճելի հատվածներից ստորաբաժանումների մի մասը հետ քաշելու շուրջ պայմանավորվածության ձեռքբերումը։ ՀԱՊԿ-ում ուշադրությամբ հետևում են Սյունիքի մարզի սահմանամերձ շրջաններում իրավիճակի զարգացմանը, դա նույնպես քննարկման առարկա է դարձել ՀԱՊԿ արտգործնախարարների խորհրդի այսօրվա նիստի ընթացքում։ Նշում ենք, որ 2020 թվականի նոյեմբերի 10-ի եռակողմ պայմանավորվածությունների կատարմանն այլընտրանք չկա։ Ադրբեջանի զավթողական քաղաքականությանը պարզապես ուշադրությամբ հետևող ՀԱՊԿ գլխավոր քարտուղարի այս հայտարարությունից հետո հայտնի դարձավ, որ Ադրբեջանի զինուժի կողմից Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք ներխուժման հետևանքով ստեղծված իրադրության հանգուցալուծման շուրջ բանակցություններին ադրբեջանական կողմը այսօր չի ներկայացել։ Զուգահեռաբար Դուշանբեում ՀԱՊԿ արտաքին գործերի նախարարների խորհրդի ընդլայնված կազմով նիստի ժամանակ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարի պաշտոնակատար Արա Այվազյանը հայտարարել է, որ Ադրբեջանի զինված ուժերի ներթափանցումը Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք անմիջական սպառնալիք է ներկայացնում ՀԱՊԿ անդամ երկրների անվտանգության, տարածքային ամբողջականության եւ ինքնիշխանության համար, ինչը մարտահրավեր է կազմակերպության հավաքական անվտանգության համակարգի համար։ Ապրիլի 30-ին Կազանից Երևան Նիկոլ Փաշինյանին ու հայկական պատվիրակության մյուս անդամներին տեղափոխող կառավարական ինքնաթիռի խափանման մանրամասները շարունակում են մութ մնալ։
Պաշտոնական տեղեկատվությունը աղքատիկ է, իսկ մամուլում հայտնված տեղեկությունները երբեմն խիստ իրարամերժ։ Իսկ թե իրականում ինչ է տեղի ունեցել, առայժմ հնարավոր չէ հստակ ասել։ Եվրասիական միջկառավարական խորհրդի հերթական նիստի մասնակցելուց հետո Երևան վերադարձի ճանապարհին խափանված կառավարական ինքնաթիռի հետ կապված մանրամասները այդպես էլ մինչև վերջ չեն հստակեցվում։ Նիստը անցկացվել էր ապրիլի 29-ից 30-ը Ռուսաստանի Կազան քաղաքում, որտեղ աշխատանքային այցով մեկնած Նիկոլ Փաշինյանի եւ Հայաստանի Հանրապետության պատվիրակության մյուս անդամների վերադարձը Երևան 1 օրով հետաձգվել էր։ Պատճառը խափանված ինքնաթիռն էր։ Հաջորդ օրը Փաշինյանի ղեկավարած պատվիրակությունը Երևան էր հասել մասնավոր չվերթով։ Ավելի մանրամասն պարզաբանման համար Պարաթիվին գրավոր հարցմամբ դիմել էր Հայաստանի Հանրապետության քաղաքացիական ավիացիայի պետական կոմիտե, խնդրելով տրամադրել հետևյալ տեղեկությունները, թե ինչ խափանման մասին է խոսքը, որտեղ է այժմ գտնվում ինքնաթիռը, խափանումը վերացված է թե ոչ, որքան գումար է ծախսվել Կազանից Երևան վերադառնալու համար, մասնավոր ինքնաթիռի համար, որքան գումար է ծախսվել կամ նախատեսվում ծախսել կառավարական ինքնաթիռը նորոգելու համար։ Կոմիտեից մեզ պատասխանել են, որ կառավարական ինքնաթիռի խափանման պատճառը եղել է ձախ թևի երկրորդ եւ չորրորդ սպոյլերների հիդրավլիկ խողովակի անսարքությունը։ Այն վերացվել է եւ ինքնաթիռը այժմ գտնվում է Հայաստանում։ Պատվիրակությունը Երևան է ժամանել UVT Aero ավիաընկերության CRG 200 տիպի օդանավով, իսկ վարձակալության արժեքի վերաբերյալ տեղեկությանը քաղաքացիական ավիացիայի կոմիտեն չի տիրապետում։ Ինչ վերաբերում է կառավարական ինքնաթիռի անսարքության վերացման գումարի չափին, ապա կոմիտեից հրաժարվել են պատասխանել, նշելով, որ պատվիրատուի եւ տեխնիկական մատակարարի միջև կնքված պայմանագրում առկա է գաղտնիության բաժին, որում արձանագրված է, որ պատվիրատուն պարտավորվում է պայմանագրի գործողության ընթացքում գաղտնի պահել տեխնիկական մատակարարի կողմից տրամադրված տեղեկատվությունը։ Բացի այդ, պայմանագրի կողմ հանդիսացող տեխնիկական մատակարարը պայմանագրով նախատեսված ծառայությունների մատուցման ընթացքում պարտավոր է ապահովել պետական եւ ծառայողական գաղտնիքի մասին օրենքի դրույթներին համապատասխան պետական եւ ծառայողական գաղտնիքի շարքին դասված տեղեկությանը ապահովումը եւ օրենքով սահմանված պատասխանատվություն է կրում սույն կետի պահանջների խախտման համար։ Հետևաբար պահանջված ծախսերի չափի վերաբերյալ տեղեկությունը չի կարող տրամադրվել։ Մինչ քաղաքացիական ավիացիան հրաժարվում է մանրամասներ ներկայացնել խափանված ինքնաթիռի եւ դրա հետ կապված ծախսերի մասին, այդ բացը լրացնում է մամուլը։ Ըստ լրատվամիջոցների տեղեկությունների Կազանում խափանված թիվ 1 բորտի A319 օդանավի վնասված դետալը արդեն ձեռք է բերվել եւ օդանավը նորոգվել է։ Խոսքը հիդրավլիկ համակարգի մաս կազմող տիտանե 2 խողովակի մասին է, որոնցից յուրաքանչյուրը կես կիլոգրամ է եւ ընդհանուր արժեքը 900,000 դրամ է։ Այդ մասերը Հայաստան են բերվել Ֆրանսիայից ուղևորատար ինքնաթիռով որպես ձեռքի ուղեբեռ, որ հետո ուղարկեն Կազան։ Ըստ մեկ այլ հրապարակման Նիկոլ Փաշինյանը եւ հայկական պատվիրակության մյուս անդամները Երևան վերադարձի համար վարձակալած ինքնաթիռի համար վճարել են $50,000։ Այդ ինքնաթիռը գրանցված է Բերմուդյան կղզիներում։ Իսրայելը շարունակում է ռմբահարել Գազայի հատվածը, իսկ այնտեղ դիրքավորված պաղեստինցի զինյալները շարունակում են հրթիռակոծել հրեական ավանները։ Կան բազմաթիվ զոհեր ու վիրավորներ, այդ թվում երեխաներ ու կանայք։ Հրադադար հաստատելու միջազգային դիվանագիտության ջանքերը ձախողվում են։ 10 օր շարունակ ու առանց նահանջի միտումի շարունակվում է իսրայելա-պաղեստինյան զինված հակամարտությունը։ Իսրայելը պարբերաբար ռմբակոծում է Գազայի հատվածում տեղակայված պաղեստինցիներին, իսկ այնտեղ դիրքավորված պաղեստինցիներն էլ հրթիռակոծում են հրեական ավանները։ Այս ընթացքում իսրայելական օդուժի հարվածից զոհվել է 212 մարդ, այդ թվում 61 երեխա եւ 36 կին։ Իսրայելում էլ սպանվել է 142 մարդ, որից 130-ը զինվոր, 12-ը քաղաքացիական անձ, այդ թվում 2 երեխա։ Հրադադար հաստատելու միջազգային դիվանագիտական ջանքերը ձախողվում են գրեթե 2 շաբաթվա ընթացքում իսրայելական դիմադրության շարժումն ու պաղեստինյան զինված այլ խմբերը Գազայից Իսրայելի ուղղությամբ արձակել են մոտ 3350 հրթիռ։ Միայն մեկ օրում Գազայից արձակվել է
400 հրթիռ։ Զսպվածության կոչերը շրջանցելով Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն հայտարարել է, որ բանակը շարունակելու է հարվածներ հասցնել պաղեստինցի զինյալներին եւ ամեն ինչ անելու է խաղաղ բնակիչների կյանքը խնայելու համար։ Իսրայելա-պաղեստինյան հակամարտության սրացումը աշխարհի ուշադրության կենտրոնում է։ Ավանդույթի համաձայն միջազգային հանրությունը զսպվածության կոչեր է անում, կողմերին հորդորում նստել բանակցությունների։ Միացյալ Նահանգները հայտնել է, որ այս պահին առաջնահերթությունը կրակի դադարեցումն է եւ երկխոսության վերականգնումը։ ՄԱԿ-ն էլ հավաստիացնում է, որ ակտիվ քայլեր է անում հրադադարը հաստատելու ուղղությամբ։ Գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշի խոսնակ Ստեֆան Դյուժարկիի փոխանցմամբ Գազայում 38,000 պաղեստինցի տարհանվել են, 2,500 մարդ կորցրել են տները, իսրայելական օդուժի հարվածից ավերվել են 48 դպրոց, 2 մանկապարտեզ եւ տասնյակ բնակելի շինություններ։ Թիրախներից մեկը դարձել է բազմահարկ շենքը, որտեղ աշխատել են միջազգային լրատվամիջոցների ներկայացուցիչները։ Թուրքիայի նախագահ Էրդողանը Միացյալ Նահանգներին մեղադրել է կոնֆլիկտը հրահրելու մեջ։ Նա հայտարարել է, թե զենք վաճառելով Իսրայելին, չդատապարտելով այդ երկրի գործողությունները Մերձավոր Արևելքում եւ չսատարելով պաղեստինցիներին, Ամերիկան հանցակից է դառնում պատերազմի։ Տասնամյակների պատմություն ունեցող մերձարևելյան այս հակամարտությունն այս անգամ էլ պայթել է իսրայելական տարածքներում Իսրայելի արաբների մասնակցության անկարգությունների պատճառով։ Ռազմական գործողություններին զուգահեռ Իսրայելի մի շարք քաղաքներում արաբների մասնակցությամբ տեղի են ունենում հարձակումներ, հրկիզումներ ու թալան։ Միայն 4 օրերի ընթացքում ձերբակալվել է շուրջ 400 անձ, մեծամասնությունը արաբներ։ Միջազգային լուրեր Մերձավոր Արևելքում ռազմական գործողությունների վերջին 8 օրերի ընթացքում Թուրքիան կտրուկ ուժեղացրել է իր հակասեմական հռետորաբանությունը, ինչի կապակցությամբ Միացյալ Նահանգները դատապարտել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանին։ Մինչ Վաշինգտոնը աշխատում է Գազայի հատվածում Իսրայելի եւ պաղեստինյան խմբավորումների միջև պատերազմի դադարեցման ուղղությամբ, Անկարան տարածաշրջանում զինված հակամարտության կրակի վրա յուղ է լցնում, գրում է The Jerusalem Post պարբերականը։ Միջազգային մյուս լուրերը տեսաշարով։ Ֆրանսիան, Եգիպտոսը եւ Հորդանանը համաձայնության են եկել բանակցություններ վարելու Մերձավոր Արևելքի շուրջ։ Ռուսաստանի եւ Չինաստանի ղեկավարներ Վլադիմիր Պուտինը եւ Սի Ցզինպինը տեսակապով մեկնարկ են տվել Չինաստանում նոր ատոմային էներգաբլոկների շինարարությանը։ Եվրամիությունը կոչ է անում Բելարուսի իշխանություններին դադարեցնել լրագրողների նկատմամբ հետապնդումները։ Նյու Յորքի գլխավոր դատախազությունը ԱՄՆ-ի նախկին նախագահ Դոնալդ Թրամփի Trump Organization կազմակերպությանը տեղեկացրել է այն մասին, որ դրա նկատմամբ հետաքննությունն այժմ կրում է քրեական բնույթ։ Մարզական լուրեր կապանցի եռացատկորտ Լևոն Աղասյանը արտաշատում ընթացող ատլետիկայի առաջնությունում դարձել է Հայաստանի չեմպիոն եւ հույս ունի առաջիկայում օլիմպիական խաղերի վարկանիշային ցած կատարել։ Լիարժեք մարզումային պայմանների բացակայության պատճառով ընթացիկ տարվա նրա լավագույն ցուցանիշը վարկանիշայինին առայժմ զիջում է 52 սանտիմետրով։ Մարզական մյուս լուրերը տեսաշարով։ Տաշկենտում մայիսի վերջին շաբաթում կանցկացվի ծանրամարտի աշխարհի երիտասարդական առաջնությունը, որին Հայաստանից կմասնակցի 7 ծանրորդ։ Չելսին 2-1 հաշվով հաղթեց Լեսթերին եւ առաջնության ավարտից 1 տուր առաջ բարձրացավ աղյուսակի 3-րդ հորիզոնական։ Նախավերջին տուրում իտալական Տորինոն 1 միավոր վաստակեց Լացիոյի հետ խաղում եւ պահպանեց իր տեղը A սերիայում։ Օդերուտաբանների կանխատեսման մայիսի 20-ից 21-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը աստիճանաբար կբարձրանա 5-ից 7 աստիճանով։ Լուրեր լրատվական ծրագիրներ եթերում, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մինչ նոր հանդիպում։